Անկեղծ արդեն չգիտեմ ինչ մեկնաբանություն անեմ։ Հիմա եւս մի ձայնագրություն է հրապարակվել։ Եկեք գուշակենք, թե ովքեր են այս ձայնագրության հերոսները։ Ովքեր է, ով է Սերժը, նույն ինքը Պապին, ով է Ռազը, ով է Ա.Ս-ն, ով է Հայկը այս ձայնագրության եւ ինչի մասին են ընդհանրապես խոսում։ Ընդ տալիս են, ես եկալ եմ, բերեմ բան ընկեր։ Ինչքան ուզես, ինչ թիվ ուզես ընկեր, ուզում ես կանաչով, ուզում ես թերամով։ Ինչ տան ընդ, այստեղ եկալ ենք ընկեր, ոնց ուզես։ Որ մի քանի միլիոն, ինչքան ուզես։ Ոչ մի խնդիր։ Իրանք էլ լավ գիտեն, այդ ձևերը կարծեմ իրանք էլ մեջն են դրա։ Ինչու՞։ Вообще любой մարդ ընկեր։ Ես ասեմ կես միլիոն դոլար փող բերեմ ընկեր։ Ընդ տալիս են, ընկեր, մտնում մարդ կա, իր մարդ ընդ տալիս են։ Իրանք խնդիր են։ Իրանք ոչ խնդիր են, Մարդու խնդիր են։ Չանցան չէ, մարդու խնդիր են։ Գրասենյակը ապահով է։ Չէ։ Իսկ նրանք, ասես, երկու բան մանած են կարող։ Ինչ։ Անջատելու բան սա։ Տեսանքերը բարձրանում, դնում ենք երաժշտություն, սկսում ենք։ Նորմալ ես նա խոսալ լուրջ։ Նա իմացին ինչ կտրամադրեն։ Այս նորմալ բան էլ է, մենք բան չենք։ 1 միլիոն չենք տա գոնե։ Այս գործի համար ընկեր։ Էդի փող էլ չի էլի ընկեր։ Ոչ, ես արդեն եւս բան եմ ասել, ախպեր։ Մենք ուզեցինք բաց չեմ ասում։ Չի ախպեր։ Մեր իրեք շենքը չի Հա, ես կտամ քեզ ասել, հիմա դեռ մտնում ենք էլի ընկեր։ Հա, բայց ես ասում եմ, Չէ, չէ։ Տալիս են, չէ, ասում եմ, տալիս են։ Ես սրանց էլ ճշտել եմ, սրանց ոնց Ասեմ թորոց է, ինչ Մոսկվայից։ Մոսկվա թող հաստ է եկել։ Հիմա ես էլ հասկացա, որ Արամը ասեցի, երբ սկսենք, ասի գնա սկսի։ Հա, դու սկսի, ցավոք, բայց ես Ես զգուշ։ Ախպեր, հա, ես Ես էլ դաշը եմ, ես էլ ասես, այս Ամպերի դու ջոգում ես, չէ՞ որ դու եթե մի տեղամասով ես քանի հարյուր Ես գիտեմ, ախպերս, գիտեմ, գիտեմ։ Ես այնպես չէ, ես կողերից էլ լիքը բան կա, ընկեր, էդի միշտ իմ պլյուսն ա եղել, գիտես։ Ախպեր ջան, բարի օր։ Ոնց ես։ Լավ, լավ։ Հայկ ջան, երկու մեկը հարցնեմ, մեկը խնդրեմ, էլի։ Մի հատ ինչ կլինի, այդ Ռազին ասա գնա երկի պա։ Այսինքն մի երկու օրից քեզ հիշեցնեմ մի հատ։ Այդ մեկ, մեկ էլ ստեղ, հա, նախագահ, թե դուրս։ Դե պիտի զանգեմ, խոսամ, թե տենց, հա։ Այո։ Սա, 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 հələ դա, Էն էլ ինչ որ բաներ կար էլի, էլի տենց մեր նման, էլի նույն բառերը, նույն ձևի, էն է գժվե լարել էր դուց։ Հա մի դե սպասում ենք, բանն է էլի, պապին ա զբաղվում հարցով, սպասում ենք, տենենք ինչ են ասում էլի։ Վերջ, խոսած բան, ման, բա ցավը տանեմ, Արո ջան, խնդրում եմ, մի գժվի, չգժվես, երկու օր, երեք օր համբերի, ախպեր, հեսա ինքը տեղը կգցես, ախպեր, ման։ Տնտեսության փողերը շուտի տաս։ Չի տամ, ոչ շուտի տամ։ 400 հազարը տվել եմ, որ երեխու վարձը լուծի ինքը։ Բայց դե մինչև երբ պիտի տաս։ 800 հազար հաշվենք, հաշվենք, եղավ վերջում սա 800 հազար փող է։ Մենակ։